Ֆորտունայի եթերի աշխատանքը շարունակում է մոլորակ լրատվականի գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես, տեղեկատվական տեխնոլոգիաների լորեցի և շիրակցի ներկայացուցիչները լորու մարզպետ Արթուր Նալբանդյանի հարկի տակ այս անգամ շնորհակալագրի է արժանացել լորու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Մանրամասները Անահիտ Կարապետյանի ռապորտաժում։ Գյումրու և Վանաձորի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնների ներկայացուցիչները հանդիպեցին լորու մարզպետ Արթուր Նալբանդյանի հետ ներկայացնելու ծրագրի արդյունքները։ Ծրագիրն ամբողջությամբ մարզում իրականացնում է ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամը, Հայ օգնության ֆոնդի, Microsoft Innovation Կենտրոնի, Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի և Եռաչափ մոդելավորման ուսումնական կենտրոնի ընդգրկմամբ ստեղծված կոնսորցիումի կողմից 8 ամիս առաջ Վանաձորի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնում մեկնարկած կրթական ծրագրով։ Այն արդեն ամփոփման փուլում է Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի տնօրեն Ամալիա Եղոյանը ներկայացրեց, որ կրթական ծրագրի շրջանակներում իրականացվել են տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի դասընթացներ, որոնց շնորհիվ Վանաձորում փայլուն արդյունքներ են արձանագրվել։ Ընդհանուր առմամբ 4 դասընթացներին միաժամանակ մասնակցել է 250 ուսանող։ Այժմ էլ դասընթացների նոր փուլը մեկնարկել, որին մասնակցելու հնարավորությունն են ոչ միայն վանաձորցի երիտասարդները։ Համոզված եմ, որ այն որակը, որ մենք սպասում ենք, փորձակության դեպքում ավելին կլինի, քան մենք պատկերացնում ենք։ Եվ այս մասով պետք է նաև այս ուղղությունով իհարկե աշխատանքներ տանենք, նաև փոխադարձ այցելություն մասնագետների, չգիտեմ, դասընթացներին մասնակցողների եւ այլն։ Արդեն հանդիպում ենք։ Հա, այո, դե շատ ավելի լավ բոլորիս համար, որովհետեւ մի խոսքով մենք Վանաձորի տեխնոպարկը երբ որ ստեղծում էին, մեզ համար խնդիրը ամենակարևորը, որ Գյումրիի թերությունները չկրկենք։ Հիմա եթե հաջորդ տեխնոպարկը կկառուցվի Կոտայքի մարզում, Արմավիրում կամ որևէ մի տեղ, պետք է պայքարենք, որ Վանաձորի թերությունները չկրկենք։ Այնպես չի, որ մենք ուղղակի չենք ուզում տեխնոպարկերը միասնման լինեն, համենայն դեպս շատ լավ գիտակցում ենք, որ 21-րդ դարում տնտեսության զարգացման հիմքը լինելու է նման հաստատությունները։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոն ծրագրի շրջանակներում իրականացվեց ծրագրավորման և տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի վեբ և մոբայլ ուղղություններով դասընթացներ, նաև մասնագիտական։ Մենք սկսեցինք դիսկրետ մաթեմատիկա ալգորիթմերի տեսություն դասընթացներից, որոնք մի քիչ առաջել էին քննարկում, ես չնշեցի, հենց մաթեմատիկական այդ կրթությունը հիմքն է լավ ծրագրավորող դառնալու համար։ Այնուհետև արդեն կատարեցինք նաև մասնագիտական բաժանումը կախված շուկայի պահանջներից։ Շուկայի պահանջ ասելով ի նկատում ենք այն ընկերությունները, որոնք որ նպատակ ունեն հաստատվել Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում, և ուսումնասիրեցինք, հետազոտեցինք, ինչպիսի մասնագետներ են իրենց հարկավոր։ Նա նաև իր երախտագիտությունը հայտնեց մարզի ղեկավարին մշտական աջակցության համար, և Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի կողմից շնորհակալագիր հանձնեց Արթուր Նալբանդյանին։ Անետ Կարպետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Կարկտահարություն լորու մարզի մեծ այրում և ճոճկան համայնքներում գյուղացիները վնասի չափի մասին պատրաստվում են խոսել գյուղատնտեսության նախարարի հետ, նա վաղը կայցելի լորու մարզ։ Մանրամասները Վաչե Մատինյանի ռապորտաժում։ Կրկին կարկտահարություն լորու մարզում Թումանյանի տարածաշրջանի ճոճկան և մեծ այրում համայնքներում օրեր առաջ տեղած կարկուտը վնասել է բերքի մոտ 15%-ը։ Համայնքների ղեկավարները նշեցին, որ վնասվել են ցրտարարությունից փրկված պտղատու ծառերը, հացահատիկի դաշտերը, ինչպես նաև տնամերձ այգիները։ Վնասվել է սեփական տնամերձերը 15-20% սահմանում և փոքր այրում և մեծ այրում գյուղերի, նաև ճոճկան համայնքի և տնամերձերին և այգում ունեցած դաշտերում ունեցած արելահողերին, այսինքն հացահատիկային կուլտուրաներին և խաղողի այգիներին։
Կարկտահարության մասին տեղեկացվել է Լոռու մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչությունը, համապատասխան մասնագետներն այցելել են համայնքներ և տեղում գնահատել վնասի չափը։ Ճշգրիտ համայնքի ղեկավար Արկադի Թամազյանը նշեց, որ կարկուտը տևել է ընդամենը մի քանի րոպե, սակայն հասցրել է վնասել ոչ միայն ցանկատարածությունները, այլև ջարդել է ճշգրիտ գյուղի տների տանիքները և ապակիները։ Վնասվել է նաև դրսում կայանված ավտոմեքենաներ։ Մեծ այրում համայնքի ղեկավար Սահակ Նազարյանի խոսքով հիմնականում վնասվել են պտղատու ծառերը, հացահատիկի դաշտերը, ինչպես նաև տնամերձ այգիները։ Սահակ Նազարյանը նշեց, որ գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետը անձամբ է եկել համայնք և գնահատել վնասները։ Գյուղատնտեսության վարչությունից եկել ուսումնասիրել են վնասի չափերը, բայց ելի եմ ասում, հիմնականում մեր գյուղատնտեսության մեջ չափերի վնաս, ասենք, էական վնաս չի հասցրել։ Ուղղակի վտանգավորությունը այն է, որ հետագայում կարկուտ չտեղալու աստվածչանի անփաստարվա դեպքը կրկնվի։ Ի դեպ, մեծ այրում, ճոճկան և փոքր այրում համայնքներում հակակարկտային կայաններ չկան։ Սահակ Նազարյանը նշեց, որ վերջին 3 տարվա ընթացքում կարկտարարության թիվը ավելացել է։ Հարևան համայնքներում տեղադրված հակակարկտային կայանները ցրելով իրենց համայնքի տարածքից կարկտաբեր ամպերը, ինչ որ չափով դրան կուղորդում են ճոճկան և մեծ այրում համայնքներ։ Տավուշի մարզի արդյունքը լսկազոր, որոնք գտնվում են մեր հարևանությամբ, այդ տարածքներում տեղադրված են հակակարկտային կայաններ և այդ կայանները ամենք իրանց ազդեցության շրջանակների համապատասխան ազդեցություն են թողում, ու կարկտավոր ամբերը գիտեմ, թե շում են դեպի մեր համայնքների վրա, թե ինչ այս մի քանի տարին ավելի շատ կարկուտ է տեղում էլ է։ Մայիսի 20-ին Լոռու մարզ աշխատանքային այս կկատարի գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը։ Մեծ այրում համայնքի ղեկավար Սահակ Նազարյանը նշեց, որ գյուղնախարարի հետ հանդիպման ժամանակ քննարկելու են հակակարկտային կայանների տեղադրման հարցը։ Վաչա Մատինյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, ընտանիքի օրը նշել են Վանաձորի խնամքի կենտրոնում, մեծապես անդրադառնալով այն զինվորների ընտանիքներին, որոնք գտնվում են սահմանին։ Անի Հարությունյանն է պատմում։ Համքի կենտրոնի Սան Մալվինա երազանքները շատ են, սակայն ամենակարևորը առանց վարանելու նշեց, հայրենիքի սահմանները խաղաղ լինեն, մայրիկն ու հայրիկն էլ կողքից։ Խնամքի կենտրոնի սաների երազանքները գրեթե նույնն են ամուր ընտանիք և խաղաղ բացվող օրեր։ Հենց այս խորագրով ընտանիքի օրվա շրջանակներում տեղի ունեցավ միջոցառում նվիրված նաև հայ զինվորի ընտանիքին և այն մայրերին, ովքեր ծնել և դաստիարակել են զավակներ, ովքեր իրենց կյանքի գնով պահում են հայրենիքի փխրուն խաղաղությունը։ Ես մեր որ առողջ լինենք, իմ մայրիկն ու հայրիկը իմ կողքին լինեն։ Սահմանին կանգնած զինվորին է, ցանկանում եմ խաղաղություն, առողջություն։ Ընտանիքի շնորհիվ է աճում ու զարգանում պետությունը և ի վերջո ընտանիքը սիրո, հարգանքի, հանդուրժողականության աղբյուր է, որի հիման վրա էլ ձևավորվում է քաղաքակիրթ հասարակությունը։ Խնամքի կենտրոնի 100-ից ավելի սաների համար ավանդական դարձած միջոցառումը ամրացնում է սերը իրենց մեծ ու փոքր ընտանիքների հանդեպ։ Մեր մոտ որպես ավանդույթ, մենք ամեն տարի մայիսի 15-ը որպես ընտանիքի տոն մեծ ընտանիքով տոնում ենք, այսինքն երեխաներ, նրանց ընտանիքները, ծնողները և մեր կոլեկտիվ, այսինքն սա ավանդույթ էր, այս անգամվա ավանդույթը ցանկացանք, որ պահպանենք մի փոքր փոխելով երանգը, քանի որ գիտեք մեզ հայտնի պատճառով ապրիլյան դեպքերի հետ կապված, մենք առանձնահատուկ ցանկացանք այն մայրերը, որոնք տվել են այդպիսի զինվորներ, իդեմս մեր 4 ծնողների, որոնք յուրաքանչյուրը 5-7 երեխաների մայր են, և նրանք այսօր նրանց երեխաները սահմանին են, հատուկ փորձեցինք ինչպես ողջ հայության հերոսական գործունեությունը գնահատենք, այնպես էլ առանձնացնենք հենց այդ ծնողներին։
Թերևս ամենակարևորն այն է, որ դեռ փոքր հասակից փոքրիկները սովորում են սիրել և գնահատել հայ զինվորի արյան գնով պահպանված հողը, և հենց այս փոքրիկների շնորհիվ մեծանում է շանսերը ապագայում ամուր ընտանիքներ և հետևաբար ամուր հայրենիք ունենալու։ Միջոցառման շրջանակներում Խնամքի կենտրոնի սաները ստացան Տերվահան Քահանա Ազարյանի օրհնությունը։ Միջոցառումը բավականին հետաքրքիր էր այն առումով, որ համատեղվել էր ընտանիքի օրը և սահմանին կանգնած զինվորի և նրա ընտանիքի օրը։ Հետաքրքիր է, քանի որ երեխաների համար պետության սահմանի զինվորի գաղափարն է կարևորվում և մեծարվում, և երեխաների ոգին բարձրացնում է բավականին։ Ես ուղղակի վստահ եմ, որ այս միջոցառմանը ներկա, այսպիսի համարներ ներկայացնող երեխաները և ունենալու են ամուր ընտանիքներ և ամուր պահելու են մեր սահմանը։ Ընտանիքի օրը համատեղվեց սահմանին կանգնած զինվորի ընտանիքի օրվա հետ և Խնամքի կենտրոնի 4 աշխատակիցներին, ովքեր ունեն զինվոր զավակներ։ Խնամքի կենտրոնի տնօրինության կողմից տրամադրվեց դրամական պարգև։ Իմ մաղթանքը որպես մայր, համոզված եմ, որ բոլոր զինվորների մայրերը նույնպես կունենան նույն մաղթանքը՝ առաջի հերթին խաղաղություն։ Թող բոլորի որդիները ողջ ու առողջ վերադառնան իրենց ընտանիքները։ Անի Հարությունյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Լոռումարս կենտրոնում ընթացքի մեջ է երկի պարի երաժշտության համակաղակային մանկապատանեկան 27-րդ փառատոնը, այդ մասին կխոսի Հերմինե Յավրյանը։ Ստեփան Զորյանի տուն թանգարանում մեկնարկեց երկի պարի երաժշտության Վանաձորի համայնքային մանկապատանեկան 27-րդ փառատոնի մրցութային փուլը։ Այս փուլին մասնակցում է մոտ 120, իսկ նախնական փուլին արդեն մասնակցել է 200-ից ավելի պատանի, հիմնականում քաղաքի դպրոցներից։ Ընտրությունը կատարվել է ոչ միայն մասնակիցների, այլ նաև նրանց առաջարկած երաժշտական ծրագրերի միջև։ Մասնակիցները պետք է պարտադիր ներկայացնեին 3 երգ։ Վանաձորի քաղաքապետարանի խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի քարտուղար և մրցույթի կազմակերպիչ Լեռնուհի Գևորքյանը խոսեց ավանդական դարձած մրցույթի առանձնահատկություններից։ Փառատոնը հավասար պայմաններ է ստեղծում քաղաքի բոլոր երեխաների համար, այդ թվում նաև ոչ օժտված երեխաների, ովքեր գտնվել են կյանքի դժվարին իրավիճակում, և դպրոցների հետ համատեղ փորձում ենք երեխաներին ներգրավել տարաբնույթ միջոցառումների մեջ, դրանով փոխելով երեխաների թե կյանքի որակը, թե երեխաների նպաստում ենք նրանց անձի ձևավորմանը և զարգացմանը։ Իրա Առաքելյանը մանկապատանեկան փառատոնի մասնակիցներից է, մրցույթին մասնակցում է առաջին անգամ։ Ներկայացնում է իր ամենասիրելի կոմպոզիտորի Առնո Բաբաջանյանի ստեղծագործություններից մեկը։ Ասում է, թե եւ երկու մելից կաթափվելու համար ու մրցույթում հաղթելու ակնկալիք չունի, բայց եւ չի հերքում, մրցակցություն կա։ Շատ տաղանդավոր երեխաներ կան, ճիշտ ասած բաց հայտում է ինձ համար, շատ լավ ձայներ կան։ Երկի պարի ու երաժշտության փառատոնի ժյուրին բաղկացած է 6 հոգուց, ինչպես նշում է կազմակերպիչ Լեռնուհի Գևորքյանը, նրանք բոլորն էլ թրծված են այս գործում։ Փառատոնը ունի արդեն իր տարիների ընթացքում ձևավորած ժյուրի, ցանկ են մասնագետներ, որ մշտապես աշխատում են երեխաների հետ, մասնագետներ են այն առումով, որ ոչ միայն ասենք երաժիշտներ են կամ երկու ցուցանող մասնագետներ են, այլ մասնագետներ, որոնք շատ լավ գիտեն տարբեր կարգավիճակ ունեցող երեխաների հետ աշխատելու ձևը, ունեն փորձ և շատ լավ հասկանում են այս փառատոնի առանձնահատկությունը։ Սա պրոֆեսիոնալ փառատոն չի, սա ընդհանրապես մասնագիտական աշխատանք է երեխաների հետ։ Փառատոնը կշարունակվի մայիսի 21-ին Կոմիտասի անվան արվեստի դպրոցում, այնտեղ ելույթ կունենան դասական երկկատարող և ժողովրդական գործիքների վրա նվագող երեխաները։ Փառատոնի եզրափակիչ փուլը կկայանա մայիս ամսվա վերջին և կնվիրվի երեխաների պաշտպանության միջազգային օրվան։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Այժմ 9:11-ի այսօրվա օրագիրը ներկայացնում է իմ գործընկերը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կխոսենք 9:11 օպերատոր Անի Հարությունյանի հետ։ Խնդրեմ ներկայացրեք, քանի հեռախոսազանգ եք ստացել և կան սպասարկված դեպքեր։ Շուրջօրյա հերթապահության ընթացքում ստացվել է մոտավորապես 80 հեռախոսազանգ, մինչ այս պահը մեզ մոտ գրանցվել է թունավորման 2 դեպք, մեկը շմոլ գազից, մյուսը սննդային թունավորում։
Առաջնի դեպքում հիվանդի վիճակը միջին ծանրության է, երկրորդ դեպքում վիճակ գնահատվել է բավարար։ Սպասարկվել է նաև շտապօգնության մեկ դեպք, ինչ վերաբերում է այլ սպասարկված դեպքեր, մինչ այս պահը հանգիստ է։ Եղանակային փոփոխություններ սպասվում են։ Առաջկա 3 օրերի ընթացքում նույնպես անձրևան եղանակը շարունակական կլինի, ջերմաստիճանի նվազում կդիտվի մոտավորապես 3-5 աստիճանով։ Ակնկալվում է նաև քամուշ գնացում 15-20 մետր վայրկյան արագությամբ, ջերմաստիճանի առավելագույն ցուցանիշը 20 աստիճան։ Շնորհակալություն 911 օրագրի համար այսօր այսքանը։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, մնացաք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա առայժմ։